Մի գիշեր և թվերը վերածվեցին խուճապի, կրիպտոշուկաները գլորվեցին ներքև, հոկտեմբերի 10-ին ամբողջ աշխարհում կրիպտոարժույթի կտրուկ անկում եղավ, ֆինանսական շուկաները նվազեցին, իսկ կրիպտոարժույթների շուկան բիտքոյնը և էթերիումը կորցրեցին արժեքի ավելի քան 12%-ը։ Միլիոնավոր ներդրողներ մեկ օրում արթնացան զգալի կորուստներով և շուկայում տիրեց խուճապ։ Աշխարհաքաղաքական լարվածությունը նորից աճեց։ ԱՄՆ-ում բարձրացան տոկոսադրույքները և կենտրոնական բանկերը հայտարարեցին՝ վարկերը այլևս էժան չեն լինելու։ Ներդրողները շտապ վաճառեցին ռիսկային ակտիվները, իսկ առաջինը տուժեցին կրիպտոարժույթները։ Մեկ օրում կրիպտոշուկայի ընդհանուր արժեքը նվազեց ավելի քան $180 միլիարդ։ Տնտեսագետ Աղասիի Թավադյանի խոսքով շատ մասնագետներ ամիսներ շարունակ զգուշացնում էին՝ կրիպտոն չափից շատ է աճել։ Կրիպտոարժույթի շուկայի անկման հիմնական պատճառը քաղաքական-տնտեսական էր։ Հիմնական պատճառը այն էր, որ Չինաստանը մաքսատուրքեր դրեց մետաղների, հատկապես հազվագյուտ մետաղների արտահանման վրա, որոնց հիմնական արտադրողը հենց Չինաստանն է եւ որոնք պահանջվում են Ամերիկային, սա ընդհանուր առմամբ շուկային արձագանք տվեց, որ մաքսատուրքերի պատերազմը, այսպես ասած, Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող է հակահարված ստանալ եւ ոչ միայն կրիպտոարժույթի ընկավ, այլ ընդհանուր շուկան Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ ընթացքում ընկավ։ Նաեւ մենք տեսանք, որ Տրամպը հակահարված տարիֆներ հայտարարեց, մաքսատուրքեր հայտարարեց Չինաստանին 100% եւ ավել, որը եւ նաեւ հանգամանք դարձավ շուկայի փլուզման, բայց նաեւ մենք տեսանք, որ այդ հայտարարությունից 30 րոպե մինչեւ հայտարարությունը Թրամփի խոշոր խաղացող կրիպտոարժույթի շուկայում եկավ եւ այսպես ասած խաղադրույք դրեց, որ կրիպտոարժույթը մոտակա 1 օրվա ընթացքում արժե զրկվելու եւ այդպես էլ եղավ եւ մոտավորապես $109 միլիոն շահույթով դուրս եկավ շուկայից մի քանի կես ժամ առաջ մինչև այդ հայտարարությունը, այսինքն ստեղ ներքին խաղալ որոշակի գնաց, որովհետև ինչ որ մեկը գիտեր, որ այսպես է լինելու, նախապես մինչև շուկայից, եւ մենք տեսանք, որ շուկան փլուզվեց, հիմնականում ասեմ, որ կրիպտոարժույթների մեջ բիտքոյնը, հիմնական կրիպտոարժույթը մեծ ազդեցություն չունեցավ, սակայն շատ այլ ընտրանքային կրիպտոարժույթներ բավականին անկում ապրեց, որի արդյունքում օրինակի համար մենք տեսանք, որ շատ բացասական հետևանքներ հենց այս ոլորտում։ Մասնագետների խոսքով առևտրի ծավալների անկումը և վստահության պակասը ցույց էին տալիս, որ շուկան կարող է անհապաղ տատանվել։ Այս միջադեպը ցույց տվեց, թե որքան բարակ է սահմանը կայունության և անկայունության միջև, նույնիսկ ամենախոշոր խաղացողների համար։ Մենք որպես այդպիսին զարգացած ֆինանսական շուկա չունենք, դեռ զարգացման փուլում է։ Այստեղ ազդեցությունը սահմանափակ է, ինչ վերաբերում է կրիպտոարժույթին, կրիպտոարժույթը ես խորհուրդ չեմ տա հասարակ քաղաքականությունները որպես այդպես ունենալ, որտեղ ինքը որպես գործիք բավականին ռիսկային է, ինքը ներդրման միջոց է եւ հիմնականում եթե հասարակական քաղաքացիներին պես առաջարկում եք կրիպտոարժույթ առանց դրա մասին մեծ տեղեկատվություն անել, դա որոշակի, այսպես զգուշորեն պիտի ամեն ինչին վերաբերվել այսպես դնեմ։ Մեծ մասամբ քանի որ մենք չունենք ձևավորված ֆինանսական շուկա եւ կրիպտոարժույթի մեծ տարածում, ապա սա մեծ հաշվով հասարակ քաղաքացուն կամ ընդհանուր պետությանը մեծ ազդեցություն չի ունեցել։ Հոկտեմբերի 10-ի անկումը ցույց տվեց, որ հայկական շուկան կախված է գլոբալ շուկաների տրամադրությունից։ Տեղական ներդրողները կրել են զգալի կորուստներ, իսկ հետաքրքրությունը կրիպտո ներդրումների նկատմամբ ժամանակավորապես նվազել է, սակայն մասնագետները նշում են, որ սա բնական շտկում է, որը կօգնի մաքրել շուկան և ձևավորել առողջ հիմքեր ապագա աճի համար։